Ինչու որովհետև դախ որոշեց ոչ թե մեր վարչությունը, որոշեց տարածքային կառույցը։ Հետո հավերժ բոյկոտով մարդիկ չէին կարողանում որոշ խնդիրներ լուծել։ Եվ մենք այդ մոտեցմանը կողմնակից էինք, իրենց որոշումն էր դա, դա մեր որոշումը չէր։ Եվ հրապարակվել է մամուլում, պարզ բազմիցս ասվել է։ Ինչքան կարի, այսինքն եթե ավականին պետք է աշխատի 4 տարի, տարի ու կես բոյկոտում էին, եւս տարի ու կես բոյկոտ։ Կառույցը տեղական կառույցն է մասնակցել, տեղական կառույցն է քվեների տերը, տեղական կառույցն է որոշում ընդունել, գնացել են տեղական կառույցներով ստորագրել են եւ այսօր աշխատում են Վանաձորի խնդիրների համար։ Ոչ մի պատմություն չեմ տեսել։ Բայց նախապես հայտարարվել էր, որ անպարբերականություն կլինի հանրապետականի հետ։ Ուրեմն նախապես ոչ մեկ ողոքարկում է։ Հիմա տեսեք, չէ, մի րոպե, հանգիստ, հիմա նորից տանում եք ագրեսիվ, դա ես հանգիստ։ Չէ, հիմա տեսեք։ Ժամանակին մենք կարող ենք այսօր ստորագրել, մի տեսեք այսօր որոշ մարդիկ ինչ են անում։ Մի րոպե, էլի դիշարան։ Հայ, չեմ ներվել, հարցս խանի ձևակերպում կներեք։ Ինչ հայտարարել են մարդիկ, ովքեր քվեարկել են։ Չէ, ովքեր քվեարկել են այն օրը, այդ քվեարկության օրը։ Հեղինե Բիշարյանը ասել է, ով այդ 4 մարդը ովքեր քվեարկել են, դրանք անբարոյականներ են հենց այդ օրը եւ ուղիղ եթերով գնացել է։ Դա չի վերաբերվում դրանից 1 տարի հետո տեղի ունեցած տեղական կառույցների միջև համագործակցությանը, հասկանում եք։ Եվ հիմա տեսեք, այսօր նաև միսս տեսլական կա, չէ, ասում են օրինաց երկիրը կամ ինչ որ մի այլ կուսակցություն, մեկ իշխանություն եղել, չէ, մեկ ընդդիմություն, մենք պետք է որպես գրագետ մարդիկ հասկանանք, այսինքն մենք ինչ ենք ուզում, որ մեկը միշտ լինի իշխանություն, այն մեկն է լինի միշտ ընդդիմություն։ Ոնց դուք բերեք մի հատ աշխարհի մի փորձ, բա քաղաքական ուժի նպատակը ո՞րն է։ Ընտրություններին մասնակցել, չէ, դառնալ իշխանություն, ծրագիր իրականացնել։ Բայց ժողովրդի վստահությունը դրանից չի։ Իհարկե, չէ, մենք չէ, չէ, հիմա դրա համար դուք եք ժողովրդի կարծիքը հարգելիս ձևավորում նաև ձեր աշխատանքով, որպես կիր գրագետ մարդ, դու մենք պետք է ինչ հասկացող մարդուն բացատրենք, որ աշխարհում չկա մի պետություն, որտեղ մեկը միշտ իշխանություն, այսինքն բերեք հանրապետականը միշտ իշխանություն է։ Այդպես պետք է լինի, հա։ Միշտ հանրապետականը պետք է լինի իշխանություն, միշտ մնացածը պետք է լինի ընդդիմություն, դա է ժողովրդավարությունը։ Բա կուսակցությունը նա համար հաղթում է այսքան չափով, դառնում է իշխանություն, գնում է փորձում է լոկալ իր ծրագրերը իրականացնել, պարտվում է դուրս է գալիս, հիմա մենք պարտվել ենք դուրս ենք եկել, ի՞նչ անենք։